տեսական է, մենք ոչ, մենք չենք կարողացել այսքան տարիների ընթացքում, ուրեմն ադրբեջանական ցեղասպանությունը, ոչ միայն Սումգայիթը, այլ ադրբեջանական ցեղասպանությունը հավատացյալ պատշաճի ներկայացնել միջազգային համայնությանը, և նույնիսկ ինքներս մեզ. Բոլոր գիտեք, որ ազգային ժողովը Սումգայիթյան ուժերագրությունը չի բնութագրել որպես ցեղասպանական արդ մեր ազգային ժողովը. Արցախի ազգային ժողովը արել է, բայց ոչ թե այստեղ միայն Սումգայիթի խնդիրն է, Սումգայիթյան ուժերագրության խնդիրն է, այլ ընդհանրապես ամբողջ ադրբեջանահայության թեման պետք է մեջտեղ բերվի, այդ խորհրդային Ադրբեջան կոչված խորհրդային հանրապետության հիմնադիր ժողովուրդներից մեկը, որը խորհրդային տարիների ուրի ցեղասպանությունը ամբողջ 20-րդ դարում շարունակվել է, և մինչև որս էլ այդ նույն քաղաքականությունը մերօրյա Բաքուն որդեգրած ունի։ Ես ինչ նկատի ունեմ, երբ ասում եմ, թե ամբողջ դարի ընթացքում, բան նա է, որ 1918 թվականին, երբ թուրքական կանոնավոր բանակը, Մադերանդերկովկաս և Սարդարապատից ու Բաշապարանից հետո շարժվել է դեպի Բաքու, այդ ամբողջ ճանապարհին արևելյան Անդրկովկասում, սկսած Գանձակից միջև Բաքու, նա հայկական գյուղեր է բնաջնջել, ընդ որում կանոնավոր բանակը։ Ես սա հատուկ ընդգծում եմ անընդհատ ասում եմ կանոնավոր բանակային բանի համար, որ սովորաբար Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ուրեմն հայոց ցեղասպանության թեման, երբ արձանցվում է թուրքերը, պաշտոնական Անկարան, ասում է, որ մենք չենք ցեղասպանել, մենք ուղղակի տեղափոխել ենք մարդկանց, իսկ ճանապարհին ինչ-որ ավազակախմբեր հարձակվել են։ Այս դեպքում, արևելյան Անդրկովկասի հայության ջարդերի դեպքում, խնդիր բոլորովին այլ է, տարածքը դուրս է Օսմանյան կայսրության սահմաններից, Թուրքիայի սահմաններից դուրս է, և այդտեղի ազգաբնակչությունը, հայ ազգաբնակչությունը ոչ մի վտանգ չէր ներկայացնում Թուրքիայի համար։ Ուրեմն արևելյան Անդրկովկասի հայության ցեղասպանությունը ընդհանրապես հայոց ցեղասպանության ներժողական քաղաքականության համատեքստում ամենահզոր փաստարկն է, ամենահզոր 1918 թվականին արևելյան Անդրկովկասն ուժած թուրքական կանոնավոր բանակը Նուրի Փաշայի գլխավորությամբ ցեղասպանել է տեղի հայությանը, հայկական ջարդերը իրագործել, Բաքվում են ջարդերով կազմակերպելով ավելի քան 30,000 հայի ջարդը սպանել է։ Հիմա, բայց գործը դրանում չի վերջացել, խորհրդային տարիներին, երբ կենտրոնական Մոսկվան գտնվում էր բոլշևիկների ձեռքում, ես բոլշևիկներին մի բան եմ համարում, կոմունիստներին մեկ այլ բան, ներքին կարգով ձեզ ասեմ, դրանք տարբեր բաներ են, երբ գտնվում էր իշխանությունը բոլշևիկների ձեռքում, իդեպ վերջերս Պուտինն է ասել, որ խորհրդային իշխանության հենց առաջին հաստատման տարիներին իշխանությունը չի գտնվել ռուսների ձեռքում, գտնվել է հրեաների ձեռքում, եկեք ուղղակի տեքստում դա ասած։ Այդ ահա այդ տարիներին ուրեմն հոգուտ Ադրբեջանի, խորհրդային Ադրբեջանի զիջվեց, խլվեց մեզնից Նախիջևանը և Լեռնային Ղարաբաղը, ընդ որում մեզ հավաստայացնում են, թե շուտով լինելու է անդերֆեդերացիա և այնտեղ ոչ մի նշանակություն չի ունենալու, հավատացնում են մեզ, որ արդեն Ադրբեջանը ոչ ազգային պետություն է, ոչ ազգային, նույնիսկ ասում են արտազգային պետություն է, խորհրդային, և այնտեղ բոլոր ազգերը իրար հավասարել, ավելին հայերը դառնում են այդ հանրապետության հիմնադիր ժողովուրդներից մեկը։ Կովբյուրոյի որոշումը, որով Ղարաբաղը տրվում էր
հանձնումը դա չընդունված որոշում է, բայց այնուամենայնիվ այդ որոշումը, որը Ստալինն է հուլիսի 5-ին կարդաց, որ բյուրոյին իստում, այսպես է ինչում, ելնելով մուսուլմանների և հայերի հաշտության անհրաժեշտությունից, այսինքն արևելյան Անդրկովկասում երկու կողմ եկող բյուրան տեսել հայեր և մուսուլմաններ, և խորհրդային Ադրբեջանը հիմնվել է որպես արտազգային այդ երկու ժողովուրդների, հայերի և մուսուլմանների ընդհանուր պետություն։ Եվ պատկերացրեք, տեղի է ունեցել ի վերջո տասնամյակներ շարունակվող այսպես մեղմ պրեսինգի, մեղ ճշման ձևով, և հետո դա փոխադրվել դարձել է այդ մեղմ պրեսինգը, մեղմ ճնշումը հնարավոր եղել Ստալինյան մի քաղաքական մի նախագծի համատեքստում, որը կոչվում էր Ադրբեջանի ազգի ձևավորում, ադրբեջանական ազգի ձևավորում, բանն այն է, որ խորհրդային առաջին տարիներին ադրբեջանցի էթնիկական կամ ազգային միավոր չի եղել, Ստալինը որոշեց, որ մուսուլմանական ամբողջ համայնքը Ադրբեջանի պետք է դառնա ադրբեջանական ազգ։ Եվ երբ ես խոսում եմ Ադրբեջանի, այսօրվա Ադրբեջանի և խորհրդային Ադրբեջանի որպես ցեղասպան պետությունների մասին, ես նկատում եմ, որ դա ոչ միայն վերաբերում է հայությանը, դա վերաբերում է Ադրբեջանի բնիկ բազմաթիվ ժողովուրդների, լեզգիներին, թալիշներին, ուտիմերին, բոլորին, իսկ հայերին առավելապես, որովհետև եթե ուրիշներին նա կարողանում էր ձուլել հավատքի հիմքի վրա, միավորել, ձուլել, համոզել, որ դուք ադրբեջանցի եք, հայերին դա հնարավոր չէ, նա խորհրդային ամբողջ տարիներին դարել է հայերին այս կամ այն կերպ, բացահայտ կամ քողարկված ձևերով հանրապետությունից դուրս մղել քաղաքականություն։ Պատահական չէ, որ 1988-ին, երբ Արցախը ողջ ելավ, նա ասում էր նրանց փաստակներից մեկը, Ադրբեջանում տեղի ունեցած Նախիջևանի հայաթափումները, արդեն այնտեղ ցեղասպանությունը կատարվել էր, այլ մեթոդներով, դուրս մղելով, աշխատանքի չտեղավորելով, ճնշումներով, հետապնդումներով, սպանություններով, ի դեպ դա եղել է նաև Լեռնային Ղարաբաղում։